Բարև ժողովուրդ ջան, եսօր մեր տեղըմն եմ, գյուղ Տավուշը, կարճ կոնկրետ մեր Շամշադինումն եմ։ Սօր խոսալու ենք ամենալավ ավանդույթներից մինի մասին, վրթիվերի մասին։ Ինքը շարժական տոն ա ու մեր կողքին նշվում ա օգոստոսի 20-ից եդը առաջի կիրակին, Երևան հուլիսին։ Իսկ Երևան նշվում ա էս ամսի 12-ին, էդքան էլ ճիշտ։ Իսկ օգոստոսի առաջի կիրակին նշվում ա մեր ռայոնումը, իրեք հատ կեղ կա, Չինարին, Այգեձորը, մեկ էլ Արծվաբերդը, որ այնտեղ էլ նշվում ա, вообще մեծ շուքով, ոնց որ թե 7 օր 7 գշեր հրսանիք անեն։ Իսկ մի իմ սիրելի Աիդա քիրիկը դրա մասին մի երկու ավելի լավ խոսք կասի, թե խի ա վրթիվեր, խի ա նշվում խոսքի մեր կողքին 20-ից ետ առաջի կիրակին, Երևան նշվում ա, էլ էդ էդքան էլ դյուզ ամսի 12-ին, հիմա ես ինքը դրա մասին մի երկու բան կասի ձեզ։ Խոսքը տրվում ա Աիդա քիրիկին։ Շնորհակալություն, հայ։ Ողջույն։ Վրթիվերը կոչվում է վարդ։ Վարդ բառից է առաջացել, որը կապում են Աստղիկ դիցուհու հետ։ Ոմանք դա համարում են որպես ջուր, ջուր ցողել, ավար ցողել, ջուր ցողել։ Վրթիվերը մեր ավանդական, ժողովրդական ամենագեղեցիկ տոներից մեկն է։ Վրթիվերը մեզ մոտ տոնում են, ինչպես Հայկն ասեց, հուլիս ամսին 20-ից հետո առաջի կիրակի օրը։ Իսկ Երևանում շուտ են այն տոնում, որովհետև տաղավար է, որովհետև դա կոչվում է նաև երեխաների տոն, երեխաները ջուր են ցողում միմյանց վրա, որովհետև այս ամսին, այդ ամսին, այսինքն այս ամսին, ներողություն, այդ օրերին շատ շոգ է լինում, հա։ Եվ ուրեմն վրթիվերի հետ, ուրեմն ասոցիացվում է, վրթիվերի մաս են կազմում վիճակահանությունները, մաս է կազմում նուրի տիկնիկը կամ վրթիվերի հարսնացու է կոչվում, փալասներից պատրաստած տիկնիկ է, ձեռքերից բռնում են, տնից տուն շրջում ու երգում. Նուրի, նուրին եկել է, ավջահուրին եկել է, մի քթալ եղ տվեք վաս սկսենք, մի տվեք թաթիլ տնենք, ու այսպես իրա բաժինը փայ ենք ասում մենք, դա ձու կլի, պեսոկ կլի, կոնֆետ կլի, թե ինչ կլի, տալիս են նուրի, տալիս են այդ վրթիվերի հարսնացուին։ Եվ վիճակահանությունը, որը ամենագլխավոր մասն է կազմում, վիճակահանությունը, պուլիկի մեջ լցնում են, ուրեմն յուրաքանչյուրը լցնում է իրան մի իր զարդը, մի վիճակահանողն է վիճակահանություն, ասողը հանում է և ասում։ Մի քանի հատ ես նշեմ։ Լյամտիկ արեք են ղազին, տպտպուրիկ բողազին, իմ հորն ու մորն ինչ ասեն, ինձ տվին ես ղանմազին։ Ծաղիկ եմ քաղել նարնջի, ատղավեր արի փնջի, իմ նանը քե աղջիկ չի տալ, քնա կորի, յալանչի։ Մեր տան տակովը կետ աքինեմ, միջովը կռմռ փետ աքինեմ, հրցրեք տղեկ էտուր աքինեմ, յարը մույտն անգել, յաղլախը ճիտն անգել։ Չիչակ, չիչակ, գյուլ չիչակ, ես դու մտնենք մի փչակ, միջև լիսը քչփչանք, վեր լիսանա կչկչանք։ Մի երկու բան էլ ես ավելացնեմ, ժողովուրդ ջան, մեր վախտովը, դե կարելի ասած արդեն մեր թաղն երեխա չի մնացել, սաղ ամուսնացել են, գնացել են արդեն ամենքն իրանց ընտանիքն են կազմել։ Մեր վախտովը մենք խաչ էր ինք կապում, գնում ինք էդ օրը խաչ փունջ ինք, հա, գնում ինք ծաղիկ ինք քաղում, պիրում ինք հվաքում, խաչ էր սարքում ու ճամփա ինք պահում պոլնի մտնի, վեր գնալ դենք, ինչ անենք, այդ ծաղիկն ինք գցենք հրևանների դռները ու նենց ինք անում, որ մին էլ ա մեզ նկատի վեր։ Որ նկատեն պրծ, ուրեմն ամոթ ա գնալ չդենք, որ ունենք իրանց դռնից հետ ուտելիքը մեր բաժին, վերջ էդ ա, հենց այնքան լավ հիշողությունն կա, էս մեր ամեն ինչի հետ կապված, էս վրթիվերի հետ կապված, ուղղակի, որ մեծանում ես ու մնում ա դա քեզ համար միակ լավ հիշողություն։ Դրա համար, ժողովուրդ ջան, պիտի մենք պահենք մեր մշակույթը, մեր ավանդույթներին, թե չէ սհելիլ չի, խոսքի մոռանալ ենք, էլի։ Հա, էլ մեր փռանաղակով ախար փունջ գցեմ։ Մին էլ ա գցեմ չէ։ Հա, այ վախտի ռազմիկը լիլով, բայց մի Էլ կավ է, շպրծել են։ Ամեքը իրանց երեխանց հետ ամուսնացել են, մնացել են, մեր թաղի ազափի ես եմ մնացել։ Բայց դե տա ոչինչ։ Ամեն ինչ իր ժամանակը կունենա, ուղղակի պետք է մենք պահենք մեր սիրելի ավանդույթներին։ Եթե պահենք, ոչ էլ եմ ասում, էդ էլ լիքին է։ Ոնց որ մեր բարբառն է կորչում, մարդը մանչում է բարբառով խոսա, բայց ես ընդհակառակը սիրում եմ իմ բարբառով, ես խոսում եմ իմ բարբառովը, նույնն էլ պետք է մենք պահենք մեր ավանդույթին։ Դրա համար վերջ էլ ուզում ա լես, դու քու ռայոնդ մոռանալ մի, դու քու ավանդույթնիդ մոռանալ մի։ Ամենակարևորը, շամշադնից միշտ տարբերվում է, իր համ ակցենտով, համ իր հագու կապովը։ Ինչ կարծիքի ես։ Շատ լավ է։ Շատ Դե լավ է։ Դրա համար, ժողովուրդ ջան, պետք է մենք մեր ավանդույթին երբեք չմոռանանք։ Իսկ էսա, էս ընթացքը մը, այդ ակիրիկն էլ մի երկու քառատող երգից էս համար, ու սենց կավարտենք մեր սիրելի եթերը։ Աղջի բուրըն պագիկ տուր, վարդ եմ քաղել, վարդավառի կիրակի, աչքի տակով մտիկ տուր, ես չեմ եղնի սարը շոգուն կրակին, ես չեմ եղնի սարը շոգուն կրակին, սարիս էլ որ է յարս, վարդ է բացվել վարդավառի կիրակին, խաչի քավոր է յարս, ես չեմ եղնի սարը շոգուն կրակին, քու սերն ընկե մջիմ սրտի կրակին, վարդ եմ քաղել վարդավառի կիրակին, ես չեմ եղնի սարը շոգուն կրակին։